Այս տարվա մարտից մինչ հուլիս մեր երկրի ժամանած 28566 օտար երկրացի Հայաստանյան բանկերում հաշիվ է բացել։ Կենտրոնական բանկի տվյալով հաշիվների քանակը 85698 է։ Մասնագետները սրա ազդեցությունը զգացել են տնտեսության եւ ֆինանսական շուկայի վրա։ Արտաժիթի շուկայում մենք տեսնում ենք տատանումներ որոշակի դրամի արժևորում, արտաժիթի կուրսի նվազում, որը վերջին ժամանակներ որոշակի կայունություն է արդեն հավասարակշռվածություն է դրսևորում։ Մյուս կողմից մենք այդ ազդեցությունը տեսնում ենք նաև տնտեսության իրական հատվածի վրա տնտեսական աճի ցուցանիշների առումով։ Հայաստանյան ֆինանսական համակարգին նման մեծ հոսքը հավելյալ հնարավորություններ է տալիս ամրանալու և դիմակայելու ճգնաժամերին։ Նաև սակագների փոփոխությունը սրա հաշվին տեղի ունենում, ընդգծում է Էդգար Աղաբեկյանը։ Այդ հաշիվները կիրառվում են մի կողմից որոշակի փոխանցումներ կատարելու, մի կողմից որոշակի արտաժութային փոխարկումներ կատարելու կամ ուղղակի ընթացիկ հաշիվներ են։ Նաև վերջին ամսվա մեջ հունիսին մենք տեսել ենք նաև որոշակի նախորդ տարվա նկատմամբ էական ավանդային պորտֆելների ոչ ռեզիդենտների կողմից ներդրված պորտֆելների որոշակի աճ բանկային համակարգում։ Ընթացիկ տարվա առաջին կիսամյակում Հայաստանյան բանկերի շահույթը եռակի աճել է։ Կենտրոնական բանկից լուրերին հայտնեցին, թե որքանով է դա կապված ոչ ռեզիդենտների բացված հաշիվների հետ։ 2020 թվականի շոկերի հետևանքով վարկային ռիսկի աճը եւ վարկավորման տեմպերի դանդաղելը բացասաբար էին անդրադարձել բանկերի շահութաբերության վրա։ Եվ այս ֆոնին 2022 թվականի շահութաբերության վերականգնումը սպասված եւ բնականոն զարգացում է։ Շահութաբերության վարելավմանը նպաստել է աշխարհակաղակական զարգացումների եւ նոր հաճախորդների մեծ հոսքի արդյունքում ոչ վարկային միջնորդության, մասնավորապես վճարահաշվարկային ծառայությունների եւ արտարժույթի արգուվաճարքի գործառնությունների ծավալների աճը։ Այս 6 ամսվա ընթացքում ըստ Ռուսաստանի վիճակագրության կոմիտեի Հայաստանը եկել մոտ 314,000 ռուսաստանի քաղաքացի։ Տնտեսագետների դիտարկմամբ այստեղ հաշիվ բացած ոչ ռեզիդենտների մեծ մասը հենց Ռուսաստանից է։ Փաստացի ստացվում է, որ եկածների ավելի քան 9%-ը հայաստանյան բանկերի միջոցով ֆինանսական գործարքներ է իրականացնում։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհանես Քյուրքչյան, Լուրեր։